Առաջ հետապը չէ, իսկ հետագայում այո, հիմա որոշել ենք առաջի ամիսը օրական բարձրացնել, իսկ հետագայում ավելի մեծ օպը ձեռք կբերեմ, ապենցային ենք գործակցել։ Այսինքն մեր Շատ լավ, հաջողություն եմ մաղթում ձեզ։ Շնորհակալ ենք ձեզ, շնորհակալ ենք։ Դե դուք էլ պետք է շահագրգռված լինեք, որ արտադրությունը ծավալվի, բարձր որակ ապահովեք, բարձր արտադրողականություն ապահովեք, իհարկե ձեր համոզված եմ, որ սեփական ատերը ձեր բոլոր իրավունքները կհարգի, կպաշտպանի, և դուք էլ իր իրավունքները, որովհետև ստեղ մեր բոլորի շահերը նույնն է, ինչքան մեծանա զարգանա արտադրությունը, ինչքան մեծ եկամուտներ բերի, ինչքան մեծ շահույթներ բերի, այնքան ավելի լավ բոլորի։ Շնորհավորում եմ բոլորին։ Բայց սիրում եմ խոսքի տեր մարդկանց, ովքեր խոստանում են և անում են, այնպես որ ևս մեկ անգամ շնորհակալություն եմ։ Gracias.
սերուն սվաղի, արա։ Դաբը։ Արա Պաշինյան, Ագերակի Հայաստանի չեմպիոնը, մազերեց է։ Ինչի չեմպիոնը, հա? Ակրոբատիկա։ Վալածես, բապ։ Լենինգրադում էր ես քանդի, արա, ինչ են կանում հիմա։ Հիմա գնում ենք այնտեղ, մենք երևներ ենք պատրաստել։ Այս իսկ ֆուտբոլիստներից Լապատկեն մի հատ։ Հավո մի քիչ բարձր արա, ցածր դրեց գոբեցիկական նոր։ Բարձր։ Սովորեցի եմ փիլաստի, բարձրացա գոբեցիկական։ Մի քիչ օղլեսներ տակեն նոր։ Դի։ Դի նավ։ Հավո դի։ Այդպես դուրս գնա, բայց։ Դիրո պես դույլա համբարը։
Ja, das kommt jetzt halt Wort Kovarek. Մենք անպայման տաբլիշկան կդնենք, պարոն Փաշինյան։ Այո։ Մենք ցուցանակ կդնենք անպայման։ Հանա։ Thank you.
Մենք ձեզ սիրելի ագարակցիներ եւ իհարկե ողջունում հարգարժան հյուրերին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ բոլոր ջեր մարդկանց ովքեր այսօր մեզ հետ միասին եկել են տոնելու ագարակի օրը ողջույն ագարակ ողջույն սիրելի հայրենակիցներ
Մի շատ կարևոր փաստ, այսօր ագարակցիներին եւ բոլորիս, ովքեր եկել են իբրև հյուր կամ իբրև արդեն ընտանիքի անդամ, միավորում է մի շատ կարևոր փաստ. 10 տարի առաջ կարող ենք ասել ագարակը վերածնունդ ունեցավ։ Եվ այդ վերածնունդի հիմքում ոչ ավել, ոչ պակաս մի ընտանիքի գոյության փաստն էր։ Պողոսյանների ընտանիքը ջանք ու եռան չխնայց, որպեսզի ագարակը սկսի նոր շնչով ապրել եւ ինչու ոչ դառնա գեղեցիկ օրինակ։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ձեռամբ նաեւ օծվեց գեղեցիկ ձևով ներկայացվեց դպրոցի ռոբոտաշինության դասարանը, որովհետև ռոբոտաշինության այդ դասարանը թերևս կրթության և գիտության ամենակարևոր ճյուղերից մեկը եւ լավ օրինակներից մեկը կարող է հանդիսանալ։ Այսօր Վարդան Ագարակի հրապարակը անվանվեց լեգենդար թիմի Արարատ 73-ի անունով։ Այո, նազանի, ուղիղ 5 տարի առաջ սիրելի հայրենակիցներ, այստեղ այսպեսի բարձր տրամադրությամբ մենք նշեցինք Արարատի այդ փառահեղ հաղթանակի 40-ամյակը, 5 տարի հետո նույն այս տրամադրությամբ այսօր մենք հավաքվել ենք այստեղ եւ քիչ առաջ այս նույն հրապարակում, որը անվանակոչվեց Արարատ 73-ի անունով, Հայաստանի Հանրության վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ պարոն Պողոսյանը այստեղ կատարեցին ծառատունք, հավերժության եղևնի տնկվեց ի պատիվ մեր մեծ հաղթանակի։ Եկեք ծափարենք այս հրաշալի արարողության համար եւ ասենք շնորհակալություն ու փառք Արարատ 73-ին։ Հարգելի ագարակցիներ, յուրաքանչյուրիդ այստեղ բնակվելով է զարգանում ագարակը եւ մոտավորապես 1500 բնակիչը կարողանում են իսկապես ստեղծել նոր իրականություն իրենց ամենօրյա աշխատանքով, իրենց չհոգնելով, իրենց մեկը մյուսին օգտակար եւ օգնող լինելով։ Եվ այսօր այս բեմից մենք ներկայացնելու ենք այն մարդկանց, ովքեր իսկապես շատ կարևոր դերակատարում ունեն ագարակի նաեւ հոգեոր կյանքում։ Նախ թույլ տվեք այստեղ հրավիրել ագարակի գյուղապետ, թե վաղուց քաղաքային հետաքրքիր կյանքով է ապրում ագարակը, Վահա Խաչատրյանին։ Պարոն Խաչատրյանն ունի կարևոր գործառույթ, երկու հետաքրքիր ու կարևոր մարդկանց հանձնելու ագարակի պատվավոր քաղաքացու, այս դեպքում կոչումը։ Համեցեք, պարոն Խաչատրյան, ծափարենք, որ չհուզվի։ Համեցեք։ Հայաստանի Հանրապետության հարգարժան պարոն վարչապետ, Արագածոտնի մարզի հարգարժան մարզպետ, հարգարժան պետական այրեր, Ռուսաստանի Դաշնության հարգարժան դեսպան, հարգարժան տիեզերագնացներ, հյուրեր, սիրելի ագարակցիներ, թույլ տվեք շնորհավորելու մեզ բոլորիս ագարակի վերածննդի 10-ամյակի, ինչպես նաև 1918 թվականին Արևմտյան Հայաստանի Վան Լասպուրականի և Բիտլիզի գավառներից բռնի գաղթած մեր ապրու պապերի և ագարակում իրենց նոր բնորան հաստատած վերածնունդ ապրած ագարակի 100-ամյակի կապակցությամբ։ Ագարակի վերածննդի ոգեշնչողը եղել է մեր համագյուղացի մեծ սրտի բարի ցանկությունը տեր մեծ բարերար Հրաչյա Պողոսյանը, որի կատարած ներդրումների շնորհիվ գյուղում կառուցվեց հուշարձան կոթող, նվիրված մեծ եղեռնու, հայնական պատերազմի, ինչպես նաև արցախյան ազատամարտի ժամանակ ընկած մեր համագյուղացի համար կառուցվեց և օծվեց Վեհապարի կողմից Սուրբ Մարիամ Աստվածածին մատուռը, որը դարձել է հայ առաքելական եկեղեցու հետևորդների սրբատեղի, ինչպես նաև հրաշալի մանկական խաղահրապարակ, որը դարձել է մեր փոքրիկների ամենասիրած վայրը իրենց ժամանցը անցկացնելու համար։ Սանկտ Պետերբուրգում պարոն վարչապետ Փաշինյանը գործարանների այդ հանդիպան ժամանակ հորդորեց գործարաններին բարեգործության հետ մեկտեղ կատարել ներդրումներ նոր աշխատատեղերի բացման համար, որին անշուշտ արձագանքեց մեր համագյուղացի Հրաչյա Պողոսյանը, և գյուղում բացվել և ընդլայնվելու է տարի արտադրամաս առայժմ 30-ից ավել աշխատատեղերով, ինչի համար մենք շնորհակալական խոսք ենք հղում պարոն վարչապետ Փաշինյանին, որ իր խոսքը վերացում գործի,
եւ քո Աստված հանրապետությունում լինեն շատ ներդրումներ, նոր աշխատատեղեր բացվեն, ի նպաստ մեր ժողովրդի բարեկեցությանը։ Համայնքում Հայաստանի Հանրապետության անկախությունից հետո ընկած ժամանակահատվածում կատարվել է աշխատանքներ, կառուցվել է մարզում առաջիներից տիպային բուժամբուլատորիա, որն ի դեպ սպասարկում է 3 համայնքի ազգագրականության, կատարել է դպրոցի վերանորոգում, ռոկման և խմելաջրերի ցանցերի վերանորոգում, համայնքների շուրջ 75% գազաֆիկացվել է, վերանորոգվել է գյուղամիջյան ճանապարհները, կատարվել է փոստերի մասնակից լուսավորություն, դպրոցինքից կառուցել է մարզադահլիճ, որը երկար տարիներ անլուծելի խնդիր էր։ Անշուշտ այդ ամենում համայնքն իր ուրույն տեղն ունի կատարված աշխատանքներում։ Թույլ տվեք եւս մեկ անգամ շնորհավորելու բոլորիս Ագարակի վերածննդի 10-ամյակի կապակցությամբ, ցանկանալով յուրաքանչյուր ընտանիքում առողջություն, սեր, միություն, Աստված մեզ ձեզ պահապան։ Այս պահին կարևոր արարողություն, պարոն Վահան Խաչատրյանը պետք է շնորհի, պատվոգրեր և իհարկե համեցեք, ներկայացրեք։ Բեմ ենք հրավիրում Տեր Վիգեն Քահանա Մանուկյանին, Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վիգեն Քահանա Մանուկյանին այստեղ ենք հրավիրում, և համայնքի տարեց բնակիչ Լենա Վարդանի Պողոսյանին, երդիկին Լենա Պողոսյանին, ով իսկապես կարող է հիրավի կոչվել վաստակավոր մայր, ով ծնել դաստիարակել է նման մեծ զավակ, Հրաշա Պողոսյանի մայրը, ծափարենք սիրելի բարեկամներ, Լենա տատիկի էներգիան անսպառ է։ Հարգելնես թույլ տվեք ընթերցելու Հայաստանի Հանրապետության Արագածոտն մարզի Ագարակ համայնքի հավաքանու 24/08/2008 թվականի համար 27 նիստի որոշումը, որի համաձայն Ագարակ համայնքի պատվավոր քաղաքացու կոչում շնորել Ագարակ համայնքի բնակիչ Լենա Վարդանի Պողոսյանին։ Նույն որոշման համաձայն Ագարակ համայնքի պատվավոր քաղաքացու շնորել Ագարակ և Օշական համայնքների հոգևոր հովիվ Տեր Վիգեն Քահանա Մանուկյանին, համայնակ Բորիսի Մանուկյանին։ Շնորհակալություն, շնորհակալություն պարոն Խաչատրյան, ծափահարություններով ուղեկցենք, տիկին Լենան ուզում է խոսք ասել։ Հարգելի համագյուղացիներ, հարգելի գյուղապետ Վահան Խաչատրյանի, շատ շնորհակալություն եմ հայտնում ձեզանից, որ նման պատմնաճանացրեցիք ինձ, քանի պղաների, որ կարողացել եմ հարգանքը վայելել համանգյուղացիներին, և այսպիսի միջոցառումներ են ձեռնարկել, որ բոլորին հայտնի լինի, որ նոր ստեղծված սերունդը կարողանա իրենց շարունակի, գործը շարունակի։ Շատ շնորհակալ եմ ձեզանից, հոգաչափ, ոհ եմ, շնորհակալ եմ ասում, հարգ տիրոջ։ Մենք էլ ենք շնորհակալ, շատ։ Իսկապես շատ հուզիչ է, և ինչպես պարոն Խաչատրյանը իր խոսքում նշեց, այո,
Ընդամենը ամիսներ առաջ Սանկտ Պետերբուրգում տեղի ունեցավ գործարարների հետ հանդիպում։ Եվ ինչպես սովոր ենք, բոլորը ամեն տեղ փորձում են հետք թողնել, գեղեցիկ հետք, մեկը խաչքարի տեսքով, մեկը գրքի տպագրության, մեկը լավ խոսք ասելով, բայց կարևորը, որ այսօր Հայաստանը ապրի ու աշխատի, զարգանա եւ իր աշխատատեղերով դառնա այն ապահով ու երանելի երկիրը, որի մասին մենք անընդհատ բոլորս խոսում ենք։ Այսպիսով վարչապետի խոսքով, որ պետք է բացել աշխատատեղեր եւ փորձել դա անել նույնիսկ այն պայմաններում, որոնք որ կան, Հրաչյա Պողոսյանը իսկապես զարկ տվեց այդ գործին։ Գալով ագարակ, նրանք ստեղծեցին մի գողտրիկ վայր, բայց այդ պատմությունը եւ իր խոսքը ամբողջապես լավագույնս այստեղ կներկայացնի Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանը։